Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը Բոգդան Կլիխի հետ հանդիպմանը մտահոգիչ է համարել 2022 թվականի օգոստոսի 1-ից Հայաստանի քաղաքացիների համար ուժի մեջ մտած Լեհաստանի օդանավակայանում տարածիկ վիզայի պահանջը և հույս հայտնել, որ այդ որոշումը կվերանայվի։ ԵԱՏՄ զարգացման հեռանկարներն ու առաջնային խնդիրները վերին լարձի հետ կապված հարցերը քննարկվել են Հայաստանի և Ռուսաստանի խորհրդարանների հանձնաժողովների համատեղ նիստում։ Ինչպես են ծախսվելու հարկատուների գումարները, ինչ արդյունքներ են լինելու երկարաժամկետ հեռանկարում։ Ավարտվել է 2023 թվականի բյուջեի նախագծի քննարկումները, որոնց ընդդիմությունը չի մասնակցել։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը ուղերձ է հղել հանուն խաղաղության և զարգացման գիտության համաշխարհային օրվա արթիվ, որում ասվում է. Հայաստանի Հանրապետության հարգելի գիտնականներ, գիտության ասպարեզում նվաճումներ ունեցող և հանուն գիտության զարգացման ոչինչ չխնայող հայրենակիցներ։ Սրտաց շնորհավորում եմ մասնագիտական օրվա արթիվ։ Մեր երկիրը կարիք ունի հետազոտական աշխատանքով զբաղվող բոլորանվեր լայնախոհների, որոնք իրենց աշխատանքի արդյունքում առավել ճանաչելի են դարձնում պետությունը։ Ամբողջ աշխարհում առկա ուղեղների արտահոսքի պայմաններում գիտությունն այլևս սահմաններ չի ճանաչում։ Անհատներն են, որ ստիպում են աշխարհին իրենցով ուրվագծել սահմանը, իրենց հարազատ երկրին նվիրել գյուտերն ու գիտական հայտնագործությունները։ Մաղթում եմ արագ ստանալ այն աշխատանքի պտուղները, որի համար գիշեր ու ցերեկ չեք առանձնացնում, որի համար պատրաստ եք կռիվ տալ ամենաբարձր ամբիոններում և հանուն որի հաճախ մնացյալը երկրորդական է թվում։ Թող մեր երկրում շատ լինեն գիտնականներ, որոնք նոր սերունդների համար կբացեն գիտության դռները։2022 թվականի օգոստոսի 1-ից Հայաստանի քաղաքացիների համար ուժի մեջ մտած Լեհաստանի օդանավակայաններում տարածիկ վիզայի պահանջը ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը մտահոգիչ է համարել Լեհաստանի Սենատի արտաքին հարաբերությունների և Եվրոպական միության հարցերով հանձնաժողովի նախագահ Բոգդան Կլիխի հետ հանդիպմանը։ Դա հակասում է վիզաների ազատականացման գաղափարին, դրա ցուցիչ խոչընդոտներ ստեղծելով Հայաստանի քաղաքացիների ազատ տեղաշարժման համար։ Ալեն Սիմոնյանը հույս է հայտնել, որ այդ որոշումը կվերանայվի։ Այս տարի դրանում է Լեհաստանի հայ համայնքի պաշտոն կազմավորման 655-ամյակը։ Հայաստանը բարձր է գնահատում և երախտապարտ է այն ջերմ վերաբերմունքի ու հոգատարության համար, որ հայ ժողովուրդը զգացել է Լեհաստանում, ընդգծել է խորհրդարանի ղեկավարը։ Ազգային ժողովի նախագահը անդրադարձել է սեպտեմբերի 13-ի Ադրբեջանի կողմից Հայաստանի ինքնիշխան տարածքի նկատմամբ հրահրված լայնամասշտաբ ագրեսիային և դրա հետևանքներին։ Այս համատեքստում առանձնացվել է Եվրամիության 40 քաղաքացիական դիտորդներ Հայաստանի սահմաններ ուղարկելու վերաբերյալ որոշումը։ Կողմերը ընդգծել են հայ-լեհական միջպետական հարաբերություններում միջխորհրդարանական ակտիվության կարևորությունը։ Լեհաստանի Սենատի արտաքին հարաբերությունների և Եվրոպական միության հարցերով հանձնաժողովի նախագահը մի շարք հանդիպումներ է ունեցել խորհրդարանում։ Ընդգծելով, որ Լեհաստանը կարևոր դերակատարում ունի Եվրոպական միությունում, Եվրոպայի խորհրդում, ազգային ժողովի Եվրոպական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Արման Եղոյանը նշել է, Հայաստանը Եվրոպական հարթակներից աջակցության կարիք ունի։ Ազգային ժողովի արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի անդամների հետ հանդիպմանը Էդուարդ Աղաջանյանը ներկայացրել է Հայաստանի ինքնիշխան տարածքի նկատմամբ Սեպտեմբերի 13-ին սանձազերծված ադրբեջանական ագրեսիայի հետևանքով ստեղծված իրավիճակը։ Ընդգծվել է օր առաջ ադրբեջանական զինված ուժերի Հայաստանի ինքնիշխան տարածքից դուրսբերման և հրադադարի ռեժիմի անվերապահ պահպանման անհրաժեշտությունը։ Հայաստանն ակնկալում է Լեհ գործընկերների գործուն աջակցությունը հայ ռազմագերիներին օր առաջ հայրենիք վերադարձնելու, ինչպես նաև Արցախի ադրբեջանական վերահսկողության տակ հայտնված տարածքներում հայկական պատմամշակութային և կրոնական ժառանգության փրկության ուղղությամբ տարվող ջանքերին։ Մենք ակնկալում ենք տարածաշրջանում հասնել անվտանգության շատ արագ փոխակերպման։ Անվտանգության ճարտարապետությունն արագ փոփոխվում է և մենք որպես Հայաստանի բարեկամ երկիր փորձում ենք առավել զարգացնել մեր հարաբերությունները տարբեր ոլորտներում։ Մենք ունենք բավականին փորձառություն և պատրաստ ենք ծանոթացնել Հայաստանին եվրոպական գործիքակազմին, ինչն օգտակար կլինի։ Մեր ժողովուրդները շատ նմանություններ ունեն, ծանոթ են ձեր երկրի պատմությանը, ձեր փորձն օրինակելի է մեր երկրի և տարածաշրջանի համար, ասել է Հայաստան-Լեհաստան բարեկամական խմբի ղեկավար Արուսակ Ջուլհակյանը Բոգդան Կլիխի հետ հանդիպման ընթացքում։ Նշվել է, որ երկկողմ համագործակցության օրակարգում կարևոր տեղ է զբաղեցնում Հայաստան-ԵՄ համագործակցությունը, որպես արևելյան գործընկերության համահեղինակ Լեհաստանն ակտիվ դերակատարում ունի Հայաստան-ԵՄ հարաբերությունների ամրապնդման գործում։ Լեհաստանը բավականին հաջողված փորձ ունի նաև ժողովրդավարական բարեփոխումների ոլորտում։ Ուստի այս առումով ևս օրինակելի երկիր է Հայաստանի համար։ Հանդիպմանն անդրադարձ է կատարվել տնտեսական համագործակցությանը։ Լեհական կազմակերպությունների կողմից Հայաստանում ներդրում անելուն առնչվող հարցեր քննարկվեցին, թե ինչ հնարավորություններ կան, որ լեհական կազմակերպությունները էլ ավելի շատ ներդրումներ անեն Հայաստանում, քան արդեն իսկ արել են։ Կողմերը կարևորել են նաև մշակութային փոխգործակցության զարգացումը, մասնավորապես առաջարկվել է Լեհաստանի Սենատում ներկայացնել Հայաստանի մշակույթը։ Քննարկվել են կրթական հնարավոր փոխանակման ծրագրերին, լեհերենի ուսուցման հնարավորության ստեղծմանը վերաբերող հարցեր։
Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը ընդունել է Ռուսաստանի Դաշնության Դաշնային ժողովի պետական դումայի ԱՊՀ գործերով եւ ռուսական ինտեգրման ու հայրենակիցների հետ կապերի կոմիտեի նախագահի առաջին տեղակալ Կազբեկ Տայսայևի գլխավորած պատվիրակությանը։ Ազգային ժողովի նախագահը առանձնակի կարևորել է Հայաստանի եւ Ռուսաստանի օրենսդիր մարմինների միջև երկկողմ եւ բազմակողմ ակտիվ փոխգործակցությունը։ Խորհրդարանի ղեկավարը ընդգծել է մասնագիտական կոմիտեների ու հանձնաժողովների համատեղ նիստերի անցկացման անհրաժեշտությունը, առանձնացնելով դրանց դերը խորհրդարանական դիվանագիտության, բաց երկխոսության միջանձնային շփումների ամրապնդման գործում։ Ալեն Սիմոնյանը մասնավորեցրել է համագործակցության ոլորտները, կարևորելով դրանց կատարելագործման ուղղությամբ իրականացվելիք աշխատանքների անհրաժեշտությունը։ Հանդիպմանը անդրադարձ է եղել սեպտեմբերի 13-ին ադրբեջանական ագրեսիայի հետևանքով ստեղծված իրադրությանը։ Հայաստանի ազգային ժողովի տարածաշրջանային և Եվրասիական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողովի ու Ռուսաստանի պետդումայի ԱՊՀ հարցերի Եվրասիական ինտեգրման և հայրենակիցների հետ կապերի կոմիտեի առաջին համատեխնիստի առանցքում խորհրդանական համագործակցության շրջանակում ԵԱՏՄ զարգացման հեռանկարներին ու առաջնահերթություններին, ինչպես նաև Վերին Լարսի անցակետին առնչվող խնդիրներն էին։ Երկու երկրները կապող միակ ցամաքային անցակետի Վերին Լարսի հետ կապված վերջին մի քանի ամիսների ընթացքում կրկին խնդիրներ են առաջացել։ Մեր ռուս գործընկերները օբյեկտիվորեն ներկայացնում են, որ Ղրիմի կամուրջի պայթյունից հետո շատ ավելի լուրջ գործողությունները ձեռնարկվում, որպեսզի Ռուսաստան մուտք գործող մեքենաների անվտանգությունը և ընդհանրապես այդ մեքենաները ավելի լավ են ստուգում, ինչի հետևանքով սահմանին դժվարություններ է առաջանում, այն էլ Լարսի պարագայում, որը միշտ դժվարություններով է գործում, հիմա շատ ավելի ծանր է դարձել երթևեկությունը եւ այո, ձեռք բերվեցին որոշակի պայմանավորվածություններ, որոնք մենք աշխատանքային կարգով կքննարկենք։ Մենք ունենք համագործակցության բարեհաջող փորձ Վերին Լարսի վերաբերյալ։ Լարսի հետ կապված խնդիրներ կան եւ այդ խնդիրների առնչությամբ աշխատանքային քարտեզ կձևավորվի, որը կօգնի հետագա քայլերում։ Քննարկման անդրադարձ է եղել տարածաշրջանում տիրող իրավիճակին և Հայաստանի անվտանգության հետ կապված խնդիրներին։ Վաղարշակ Հակոբյանը ներկայացրել է սեպտեմբերի 13-ին Հայաստանի տարածքային ամբողջականության դեմ Ադրբեջանի իրականացրած ագրեսիայի հետևանքները։ Ազգային ժողովում տեղի ունեցած քննարկումն անցել է բարեկամական և կառուցողական մթնոլորտում։ Մենք այստեղ շատ կարևոր արձանագրումներ ենք արել։ Առաջինը մեր հետագա փոխգործակցության ճանապարհային քարտեզն է, ինչը շատ եմ կարևորում։ Եվ այստեղ ուզում եմ առանձնացնել այն հանգամանքը, որ մենք պայմանավորվեցինք մոտակա ժամանակահատվածում ֆիքսենք հանդիպումների ժամանակահատվածը, թե ինչ տևողությամբ պետք է լինեն հանդիպումներ, այնտեղ աշխատանքային կարգով քննարկումներ, հետո եւս հանդիպումներ եւ արդյունքների ամփոփում։ Նաս с вами связывает Հայաստանի եւ Ռուսաստանի կապում են միասնական մշակույթը, պատմությունը, հավատքը, մեր հաղթանակը, որոնց երբեք որևէ մեկը չի կարող խլել։ Մենք չենք պատկերացնում Ռուսաստանը առանց Հայաստանի եւ Հայաստանն առանց Ռուսաստանի։ Не представляем себе Россию без Армении, Армению без России. Քննարկման մասնակիցները համոզմունք են հայտնել, որ առաջացած խնդիրներին համապատասխան լուծումներ կտրվեն։ Ռուսաստանի Դաշնային ժողովի պետական դումայի ԱՊՀ գործերով Եվրասիական ինտեգրման և հայրենակիցների հետ կապերի կոմիտեի պատվիրակության անդամներն այցելել են Ծիծեռնակաբերդի հուշահամալիր։ Հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտում հյուրերը ծանոթացել են ցեղասպանությունը փաստող ցուցանմուշներին։ Խաղաղություն օժնված Հայաստանի հոգուն և երկնքին։ Պատվավոր հյուրերի հուշամատյանում գրառում են կատարել ռուս խորհրդանականները։ Աշխատանքային այցով Փարիզում է եղել ազգային ժողովի փոխնախագահ Հակոբ Արշակյանը։ Ֆրանսիայի ազգային ժողովի նախագահի և սենատի փոխնախագահի հետ հանդիպումների ընթացքում Հակոբ Արշակյանը երախտագիտություն է հայտնել ծանր մարտահրավերներին դիմակայող Հայաստանի և հայ ժողովրդի հանդեպ Ֆրանսիայի դրսևորած բացառիկ համերաշխության և սատարման համար։ Անդրադարձ է եղել սեպտեմբերյան ադրբեջանական ագրեսիային, դրա աշխարհաքաղաքական և հումանիտար հետևանքներին Ադրբեջանի իշխանությունների ծավալապաշտական և ագրեսիվ քաղաքականությանը բանակցային գործընթացին։ Կարևորվել է տարածաշրջանում խաղաղության հաստատման հարցում միջազգային միջնորդական դերակատարությունը։ Հայաստանի կառավարությունն օգնություն է տրամադրել Իրաքում բնակվող հայրին և ցեղասպանությունից տուժած եզդիներին։ Օգնության մի մասը Բասրայից, Բաղդադից տեղահանված հայրին էր ուղված, որոնք ավելի հյուսիս էին տեղափոխվել Էրբիլ, Զախոյի շրջան, Դոհոկի շրջան և Սինջարի փախստական եզդիներին, ովքեր Շեյխանի ճամբարում էին։ Իրաքի հանրապետությունն պատգամավոր Ռուստամ Բաքոյանը ունեցել է մի շարք հանդիպումներ բարձրաստիճան պաշտոնյաների հետ։
հանդիպել եմ Իրաքյան Քուրդիստանի նախագահի արտաքին կապերի ղեկավարի հետ, փոխարտ գործնախարարի հետ, ինչպես նաև խորհրդարանի ղեկավարի հետ, գործող երկու խմբակցությունների ղեկավարների և անդամների հետ։ Պատգամավորը մանրամասները ներկայացրել Արցախի դեմ Ադրբեջանի սանձազերծած 2020 թվականի 44-օրյա պատերազմից հետո Հարավային Կովկասում ստեղծված ռազմաքաղաքական բարդ իրավիճակի վերաբերյալ։ Զրուցակիցների ուշադրությունը սևեռելով 2021 թվականի մայիս-նոյեմբեր ամիսների և 2022 թվականի սեպտեմբերի 13-14-ին Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության և ինքնիշխանության դեմ ադրբեջանական ագրեսիային Հայաստանի միջազգայնորեն ճանաչված սահմաններ ներխուժմանը։ Քննարկել ենք նաև մեր համայնքների, թե հայկական համայնքի և թե եզդիական համայնքի վիճակը հյուսային հատվածում Իրաքյան Քուրդիստանում, քանի որ ազգային փոքրամասնությունները և կրոնական փոքրամասնությունները այս հատվածում ունեն խորհրդարանում ներկայացուցիչներ, ներկայացված են բացառությամբ եզդիների, այս խնդիրն են բարձրաձայնել և քննարկել իրենց հետ, որ անհրաժեշտություն կա նաև եզդիների ներկայացվածությունը խորհրդարանում։ Հանդիպումների ընթացքում քննարկվել են երկկողմ հարաբերություններին և տարածաշրջանային զարգացումներին վերաբերող հարցեր։ Շուրջ 6 օր գրեթե առանց ընդմիջումների 2023 թվականի բյուջեի նախագիծը քննարկվեց ազգային ժողովի 12 մշտական հանձնաժողովների հրավիրած համատեխնիստերում։ Ինչպես են ծախսվելու հարկատուների գումարները, ինչ արդյունքներ են լինելու երկարաժամկետ հեռանկարում։ Հաջորդ տարվա ֆինանսական փաստաթուղթը բազմաբևեռ է, այս կարծիքը ձևավորվել է խորհրդանական քննարկումների արդյունքում։ Եթե նայում ենք դոշակների աշխատավարձերի բարձրացման տեսանկյունից, ապա կարող ենք ասել սոցիալական է։ Եթե նայենք անվտանգային բյուջեի, պաշտպանական բյուջեի 50% ավելացման տեսանկյունից, որը աննախադեպ է բոլոր առումներով, եւ դրամային, եւ դոլարային արտահայտությամբ, ապա կարող ենք ասել, որ անվտանգային բյուջե է։ Եվ եթե նայենք երկարաժամկետ կտրվածքով, երբ որ մենք ավելի քան 550 միլիարդ կապիտալ ներդրումներ ենք անում, կրթության վրա աննախադեպ մեծ ծախսեր ենք անում, գիտության վրա, առողջապահության վրա, ապա սա կարող ենք ասել ապագայի և զարգացման բյուջե է։ Մի քանի 100 էջանոց նախագիծը համակողմանի դիտարկվել է, երբեմն եղել են նաև բանավեճեր։ Ազգային ժողովը բյուջետային գործընթացը վերահսկում է արդյունավետության ու արդյունքին հասնելու չափորոշիչների մասով, դրա համար երբեմն լինում են նաև թեժ քննարկումներ, որովհետև մեզ պետք է ունենալ հստակ չափորոշիչներ, որ հասկանանք բյուջեով դրված ծրագրերը կյանքի կոչվել են թե չէ։ Եվ վերջով բյուջեն ոչ թե ուղղակի թվերի այսպես մեծ տետր է, այլ կոնկրետ ծրագրեր, որոնք ունեն հստակ արդյունքներ և նպատակներ։ Մակրոտնտեսական ցուցանիշներ, պաշտպանություն, գնաճի զսպում, բյուջեի դեֆիցիտ ու ծածկույթ, արտաքին և ներքին պարտք, եկամուտների ձևավորում, ծախսային քաղաքականության հստակ ուղություններ, սոցիալական հարցեր և համայնքային դոտացիաներ։ Եվորգ Պապոյանը փաստում է, որ հաջորդ տարվա բյուջեի նախագիծը բխում է կառավարության և իշխող կուսակցության նախընտրական խոստումներից, ինչպես նաև այն մարտահրավերներից, որոնց առջև կանգնած է Հայաստանի Հանրապետությունը։ Կառանձնացնեի անվտանգային մարտահրավերը և այդ նպատակով մոտ 50%-ով ավելացել է մեր անվտանգության կամ պաշտպանության բյուջեն։ Վերջին 2 տասնամյակում կամ ավելի երկար ժամանակում առաջին անգամ Հայաստանի և Ադրբեջանի ռազմական բյուջեների մեջ տարբերությունը եկել և հասել է 2 անգամից։ Մեր ռազմական բյուջեն հիմա մի քանի 100 միլիոն դոլարով, ավելին է, քան ասենք 2000-ականների կեսին Հայաստանի պետական բյուջեներ։ Հաջորդ տարվա բյուջեով լուծում է տրված սոցիալական մի շարք խնդիրների։ Աշխարհում այսօր բարձր գնաճային միջավայր է, և եթե եվրոպական մի շարք երկրներում արձանագրվել է 20%-ից ավելի գնաճ, ապա Հայաստանում այդ ցուցանիշը 10%-ի շրջանակում է, նշում է պատգամավորն ու հավելում։ Այնուամենայնիվ այն մեզ համար մտահոգիչ է, և համարում ենք, որ այն շատ բարձր է, և ոչ միայն կենտրոնական բանկն է արձանագանքում այդ բարձր գնաճին և իր գործիքակազմով փորձում է մեղմել, իջեցնել գնաճի տեմպը, այլ նաև կառավարությունը իր գործիքակազմով մեղմում է գնաճի հետևանքները։ Փաստաթղթում դա արտահայտված է մի քանի գործողություններով՝ նպաստների, կենսաթոշակների և աշխատավարձերի բարձրացում։ Արդեն իսկ այս տարի սեպտեմբեր ամսին կենսաթոշակները ավելացել էին, և դրանց նաև հաջորդ տարի դրանք ևս կավելանան հուլիս ամսին, և որի արդյունքում հուլիս ամսվա դրությամբ պետք է նշենք, որ միջին կենսաթոշակը մոտավորապես 44 000 դրամից կբարձրանա, կհասնի մոտ ավելի քան 50 000 դրամի։ Նվազագույն աշխատավարձն էլ 2023-ին կդառնա 75 000 դրամ։
դրամ։ Տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի փոխնախագահը բյուջեի նախագիծը որակում է ամբիցիոզ ու հավելում։ Որովհետև այս տարի ունենք բավականին լավ ցուցանիշներ, մոտ 13% տնտեսական աճ, հարկային մուտքերի զգալի աճ, և հաջորդ տարվա համար կանխատեսում է այս աճի ֆոնին լրացուցիչ 7% տնտեսական աճ ապահովել։ Ծախսերը գրեթե բոլոր ուղություններով են ավելացել, փաստում է Թունյանն ու շեշտում։ Ամենամեծ ուղությունը ծախսային, որը ավելացել է, դա կապիտալ ծախսերն են, որոնք աննախադեպ բարձր մակարդակի չափով են պլանավորված, մոտ 50% աճել են և կազմել 550 միլիարդ դրամի չափ։ Համատուցան համար ասեմ, որ 4-5 տարի առաջ այդ թիվը 2-3 անգամ ավելի քիչ է եղել, դրանց մեծ մասը նախկինում հիմնականում իրականացվում էր Երևանում կամ Երևանամերձ շրջաններում։ Այսօր դրա մեծ մասը հիմնականում իրականացվում է մարզերում և հատկապես հեռավոր մարզերում։ Կապիտալ ծախսերի առանցքում է նաև տարածքների համաչափ զարգացումը, նոր մանկապարտեզներ և դպրոցներ, բարեկարգ ու բարձր ստանդարտներին համապատասխան միջպետական ճանապարհներ։ Թալին աշտարակ ճանապարհը 23 թվականին կարող ենք ասել կավարտվի և արդյունքում Բավրայից մինչև թերևս Արտաշատ Արարատ հատվածը կարող ենք ասել, որ 23 թվականի արդյունքում ավարտված կլինի, 23 թվականի արդյունքում նաև կմեկնարկեն շինաշխատանքներ Արարատի մարզի հատվածում, որոնք կմիացնեն Վայոց ձորին էլի բարձրորակ ճանապարհով և իհարկե կսկսվի հյուսիս հարավի ամենաբարձ շրջանի շինարարություն, Սյունիքի մարզում գտնվող հատվածն է, և այդ առումով պետք է նշեմ, որ Սյունիքի անվտանգությունը ինքը միայն պաշտպանական անվտանգություն չէ, նաև ենթակառուցվածքների և սոցիալ-տնտեսական անվտանգություն է, և Հայաստանը այդ ենթակառուցվածքների միջոցով պատրաստվում է դառնալ Հնդկաստանից մինչև Եվրոպա խոշոր ճանապարհի մի մաս։ 2023-ի պետական բյուջեն և դրամային և դոլարային առումով Հայաստանի բոլոր ժամանակների ամենամեծ բյուջեն է, ընդգծում է Գևորգ Պապոյանն ու համեմատական կարգով ներկայացնում թվերը։ Այն 2 տրիլիոն 590 միլիարդ դրամ է, որը 18.6%-ով ավելին է 22 թվականի, այսինքն գործող տարվա պետական բյուջեից։ Հաջորդ կարևոր ուղությունը կառավարության պարտքի նվազումն է։ Covid-ի և պատերազմի հետևանքով մեր երկրի պարտքը քիչ է ավելացել։ Այս պայծառությամբ այն արդեն իսկ իջել է 63.5%-ից է նաև մեջ կառավարության պարտքը 51%-ի և 2023 թվականի պետական բյուջեով նախատեսված է, և այդպես էլ կլինի, կիչնի մինչև 49.6%-ը։ Բյուջեի նահագծի քննարկումներին ընդդիմությունը չի մասնակցել առաջարկների փուլում, պատգամավորները ներկայացրել են մի շարք առաջարկներ, Գևորգ Պապոյանի առաջարկները վերաբերում են ենթակառուցվածքների զարգացմանը։ Օրինակ դպրոց Արարատի մարզում, մանկապարտեզ Արագածոտնի մարզում, թատրոնի վերանորոգում Երևանում և այսպես շարունակական։ Առաջարկները արդեն կքննարկվեն կառավարության կողմից և վերջնական արդեն դրանից հետո, երբ բյուջեն կազմեն ժողով, պարզ կդառնա առաջարկների որ մասն է ընդունվել, որ մասը ոչ։ Բյուջեի նախագիծը խորհրդանը կքննարկի նոյեմբերի 15-ին մեկնարկող հերթական նիստերի շրջանակում։ Հայաստանը երիտասարդ խորհրդանական երկիր է։ Խորհրդանական կառավարման համակարգին անցումը կատարվել է 2015 թվականի սահմանադրական փոփոխություններից հետո։ Մենք դեռ երկար և հետաքրքիր ճանապարհ ունենք անցնելու։ Ճանապարհ, որն անցել են ձեր երկրների շատերը տարիներ առաջ։ Ողջունելով փաստաթղթավորման և հետազոտության Եվրոպական կենտրոնի թղթակիցների տարեկան համաժողովի մասնակիցներին, ասել է Ազգային ժողովի աշխատակազմի ղեկավար գլխավոր քարտուղար Վահան Նարիբեկյանը։ Վերջին տարիները լի էին աշխարհի համար տարատեսակ արհավիրքներով, COVID-19-ը համավարակ, մեր տարածաշրջանի համար զուգահեռ համավարակին նաև 2020 թվականի աղետալի 44-օրյա պատերազմ, սանձազերծած Ադրբեջանի կողմից և ուղղված Արցախի և Հայաստանի հայ ժողովրդի դեմ, որը ապակայունացրեց նաև տարածաշրջանը ամբողջությամբ, այնուհետև պատերազմը Ուկրաինայում։ Այս արհավիրքներին դիմակայելու ընթացքում բոլոր երկրների խորհրդարանները, այդ թվում նաև Հայաստանի Հանրապետության Ազգային ժողովը և Ազգային ժողովի աշխատակազմը աշխատել են արտակարգ պայմաններում։ Ազգային ժողովի աշխատակազմի ղեկավար գլխավոր քարտուղարն ընդգծել է, որ ցանկացած խորհրդանի բնականոն գործունեությունն ապահովվում է այդ խորհրդանի աշխատակազմի նաև վերջինիս գիտական ներուժի կողմից, և հենց բեկումնային իրավիճակներում է զգացում այդ գիտական ներուժի կարևորությունն ու անհրաժեշտությունը։ Ձեզանից յուրաքանչյուրը, լինելով ձեր խորհրդարանների հետազոտական, փորձագիտական կենտրոնների ղեկավարներ և աշխատակիցներ, հանդիսանում են խորհրդարանի գիտական ներուժի հիմքը ու հենասյունը։
առանց որոնց խորհրդարանի գործունեությունը պատկերացնել է իրավամբ անհնարին է։ Համաժողովի ընթացքում ներկայացվել է խորհրդանական վերահսկողության ոլորտում Հայաստանի փորձը։ Նշվել է, որ 2015 թվականի սահմանադրական փոփոխություններից հետո խորհրդարանն օժտվել է նոր վերահսկողական լիազորություններով, օրենքների հետ օրենսդրական մշտադիտարկման գործառույթներով։ Քննարկվել են նաև կազմակերպության գործնեությանը վերաբերող հարցեր։ Կարևորվել են այդ հարթակի միջոցով եվրոպական երկրների միջև համագործակցությունը և իրավական բնույթի տեղեկատվության փոխանակումը։ Հյուրերն այցելել են նաև Ծիծեռնակաբերդի հուշահամալիր, հարգանքի տուրք մատուցել հայոց ցեղասպանության Սուրբ Նահատակների հիշատակին։ Արցանց ձևաչափով տեղի ունեցած ԱՊՀ միջխորհրդանական վեհաժողովի Էկոնոմիկայի և Ֆինանսների մշտական հանձնաժողովի նիստի ժամանակ 3 տարի ժամկետով հանձնաժողովի նախագահի պաշտոնում վերընտրվել է վեհաժողովում ազգային ժողովի պատվիրակության անդամ Ալեքսեյ Սանդիկովը։ Քննարկվել են ԱՊՀ միջխորհրդանական վեհաժողովի ոլորտային հանձնաժողովի մոդելային օրենքների և մի շարք իրավական ակտերի նախագծեր։ Հայաստանի Հանրապետությունում ծնված, սակայն մինչև 1995 թվականը Հայաստանից դուրս բնակություն հաստատած ազգային փոքրամասնությունները ցանկանում են բարձրացված կարգով ստանալ Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն։ Խնդիրը քննարկելու և լուծման տարբերակներ գտնելու համար ազգային ժողովի պատգամավոր Ռուստամ Բաքոյանը նախաձեռնել է աշխատանքային քննարկում գերատեսչությունների և շահագրգիռ անձանց մասնակցությամբ։ Սիեզդիական համայնքից են բազմաթիվ դիմումներ ստացել և բազմաթիվ զանգեր ու նամակներ հենց այս խնդրին վերաբերող։ Ես կարծում եմ արդարացված կլինի, եթե մենք որևէ ձևով լուծում գտնենք նաև ազգային փոքրամասնությունների, մասնավորապես կարող եմ ասել եզդիական համայնքի, ռուսական համայնքի և գուցե նաև մյուս ազգային փոքրամասնությունների համար։ Ազգային ժողովի պատգամավոր Ռուստամ Բաքոյանն առաջարկները մանրամասն ուսումնասիրելու և հարցին լուծման տարբերակներով վերստին անդրադառնալու պատրաստակամություն է հայտնել։ Շվեդիան ժողովրդավար երկիր է, որին որպես օրինակ հետևում է Հայաստանը։ Նշել է Հայաստան-Շվեդիա բարեկամական խմբի ղեկավար Ռիպսիմե Գրիգորյանը, մեր երկրում Շվեդիայի թակավորության արտակարգ և լիազոր դեսպան Պատրիկ Սվենսոնի և Շվեդիայի խորհրդանի հայազգի պատգամավոր Արին Կարապետի հետ հանդիպման ընթացքում։ Բարեկամական խմբի ղեկավարը կարևորել է հայ-շվեդական միջխորհրդանական հարաբերությունների զարգացումը, ընդգծել երկկողմ բարձր մակարդակի փոխայցելությունների կազմակերպման անհրաժեշտությունը։ Հանդիպմանը կարևորվել են Հայաստանում ժողովրդավար ինստիտուտների կայացումն ու առողջացումը։ Նշվել է, որ խորհրդանները կարող են ավելի ճկուն և ուղիղ համագործակցել միմյանց հետ, լուծելով բազմաթիվ հարցեր։ Անդրադարձ է կատարվել Հայաստանում և Արցախում տիրող իրավիճակին։ Անընդունելի է համարվել ադրբեջանական ագրեսիան Հայաստանի ինքնիշխան տարածքի նկատմամբ, ինչպես նաև կարևորվել է այդ հարցում միջազգային հասցեական արձագանքը։ Սիրելի հայրենակիցներ, Հայաստանը կանգնած է բավական բարդ և դժվար հաղթահարելի մարտահրավերների առջև, և մեր խմբակցությունը, Հայաստան խմբակցությունը բազմիցս և անդադար այդ խնդիրների և մարտահրավերների մասին զգուշացնում է թե գործող վարչախմբին, թե ամբողջ երկրին և ժողովրդին։ Մասնավորապես շաբաթ օրը հրավիրվեց ազգային միասնության հանրահավաք, որին մենք ակնկալում էինք, որ ավելի շատ մարդ կմասնակցեր, որովհետև սա ներքաղաքական ինչ-ինչ խնդիրներ լուծելու հանրահավաք չէր, այլ հանրահավաք էր հաջակցություն Արցախի, ամբողջ Հայաստանի, մեր անվտանգության։ Այն խնդիրները, որ մեր խմբակցությունը բարձրաձայնում էր, ահազանգում էր, աղմկում էր, որի վրա հրավիրում էր ուշադրությունը, և որը չգիտես ինչու երկար ժամանակ գործող իշխանությունների վարչախմբի կողմից մատնվում էր անուշադրության, կամ ավելին մեզ փորձում էին համոզել, որ այդպիսի խնդիրներ չկա, եկավ այն օրը, մասնավորապես 5-7 օրը, երբ գործող վարչապետը կառավարության նիստի ժամանակ խոսեց այդ խնդիրների մասին, խոսեց նույն շեշտադրումներով, ինչ որ մենք ենք ասում, այսինքն եկավ հաստատելու, որ Ադրբեջանը
այս իրավիճակում ոչ թե ձգտում է խաղաղության, այլ ձգտում է Հայաստանի ստորացման և բնաճնջման, ոչ միայն ես կրկնում եմ Արցախի, այլ ամբողջ Հայաստանի, որովհետև Ադրբեջանը կարծելով, թե մենք գտնվում ենք բավական ծանր վիճակում և ճիշտ ժամանակն է մեր վրա ճնշում գործադրելու և ստանալու առավելագույնը, փորձում է դա անել, բայց ես կրկնում եմ, մենք կրկնում ենք մեր խմբակցությունը, կրկնում ենք ճիշտ աշխատանքի դեպքում, ուժերի համախմբվածության դեպքում, ճիշտ հետևություններ անելու դեպքում մենք կարող ենք դուրս գալ այս իրավիճակից և հաղթահարել մարտահրավերները։ Ուղղակի պետք է սիրել մի փոքր այս երկիրը և հանուն այս երկրի հասկանալ, որ այն մարդը, որը երկիրը բերեց ծանր պարտության և պատերազմի, ինքը չի կարող շարունակել երկիրը ղեկավարել, ինքը չի կարող ճիշտ բանակցություններ վարել, որքան էլ որ ուզի, որքան էլ որ ցանկանա, որքան էլ որ գիտակցի, որ ինքը սխալ է եղել։ Հայաստանը պետք է փոխի գլխավոր բանակցողին, Հայաստանը պետք է ճիշտ հետևություններ անի և արժանի հակահարված տա ադրբեջանա-թուրքական տանդեմին։ Շնորհակալություն։ Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ։ Վստահ եմ, հետևում եք ընթացող զարգացումներին և տեղյակ եք, որ վերջին օրերին ադրբեջանական պետության ղեկավարը կրկին հանդես է եկել ռազմատենչ, ապակառուցողական և անընդունելի հայտարարություններով, դրանց ընթացքում ամբողջ միջազգային հանրության առջև հստակ ինքնախոստովանելով, որ 44-օրյա պատերազմը սանձազերծել է հենց Ադրբեջանը։ Զուգահեռաբար Ալիևը կրկին խոսեց ինչ-որ մտածածին պայմանավորվածությունների միջանցքի մասին, ինչին ի պատասխան վարչապետը կրկին հստակ արձանագրեց մեր մոտեցումները, կարմիր գծերը, այն է, ադրբեջանական զորքերը պետք է դուրս գան Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքից, Հայաստանը հավատարիմ է նոյեմբերի 9-ի հայտարարության դրույթներին, որևէ ճանապարհի մասին, որը չի գտնվի Հայաստանի սուվերենության ներքո, խոսք չի եղել և չի կարող լինել։ Իսկ Ալիևի հայտարարությունները անհասկանալի պայմանավորվածությունների մասին պարզամիտ սուտ ու կեղծիք են։ Մենք հստակ գիտակցում ենք, որ Ադրբեջանը ցանկանում է Լեռնային Ղարաբաղն առանց հայերի, և այդ ճանապարհին պատրաստ է գնալ ցանկացած ընդհուպ ռազմական գործողությունների ու հանցագործությունների։ Այս առումով չափազանց կարևոր են հայկական դիվանագիտության պրոակտիվ քաղաքականությունը և կայուն հարաբերությունները միջազգային բոլոր խաղացողների հետ, կանխելու համար Ադրբեջանի ռազմատենչ ու միջազգային բոլոր իրավունքներին հակասող գործողություններն ու հռետորաբանությունը, ապահովելու համար Արցախահայության անվտանգությունն ու իրավունքների իրացումը։ Մեր կարևորագույն խնդիրը շարունակում է մնալ խաղաղության օրակարգի կյանքի կոչումը, տարածաշրջանում խաղաղությունն ապահովելու մեր բաժին հանձնառությունը։ Այս ամենի ֆոնին առավել քան խնդրահարույց է դառնում ներքաղաքական կյանքում խորհրդարանական ընդդիմության պահելաձևն ու խոսույթը։ Հայաստանի պաշտոնական ու հստակ հայտարարությունների ֆոնին Քոչարյանի պատգամավորները շարունակում են երկրի ներսում տարածել Ալիևի թեզը այն մասին, թե իբր կան ստվերային պայմանավորվածություններ, կատարելով Ալիևի խոսնակի պարտականությունները։ Սա ոչ այլ ինչ է, քան իշխանության համար կատաղի պայքար, որտեղ խորհրդարանական ռևանշիստները հաշվի չեն առնում ոչ Հայաստանի և ոչ էլ Լեռնային Ղարաբաղի շահերը։ Եվ մեզ համար հստակ պետք է լինի, ով մեր երկրում պարբերաբար խոսում է միջանցքից և ինչ որ պայմանավորվածություններից, շատ ուղիղ կերպով սպասարկում է Ադրբեջանի շահերը։ Եվ սա այն ընդդիմությունն է, որը շարունակում է չգալ աշխատանքի, ոչ էլ փողոցում է շարունակում իր աշխատանքը և ըստ էության գողացել է իրեն ձայն տված քաղաքացիների քվեն ու նրանց հարկերը։ Եվ վերջում ուզում եմ տեղեկացնել, որ արտաքին մարտահրավերների զուգահեռ մեր երկրում զարգացման ծրագրերը ոչ միայն կանգ չեն առել, այլ ավելի մեծ թափով են ընթանում, և այդ աշխատանքներն ամփոփված են 2023 թվականի պետական բյուջեի նախագծում, որը կքննարկենք արդեն երկող չորեքշաբթի օրը։ Հաջորդ տարվա բյուջեն աննախադեպ է Հայաստանի ողջ պատմության համար։ Բյուջեի ծախսային մասը ի համեմատություն 2018-ի մեծ է 79%-ով, բանակի հատկացումները 2018-ի համեմատ ավելացել են 113%-ով, իսկ 2022 թվականի համեմատ 47%-ով։ Շնորհակալ եմ ուշադրության համար։ Խաղաղություն բոլորիս։